Կորնաբիստիեկի դեմ եկի սանեք ու գելեկի տեղ կիմետ կրեն ինվորմացիա։ Շեղս վեխստոն ու դավլետ են մեզն ինվորմացիա ուեք չեք, սիլա դտնե խեբատ է։ Շբոյվի եկի ռոժնեմետ հիլվիզյոն ավատկան, կո պրոպագանդա խա սերջմատ է բելավկն։ Չավան նատան Ռաչիլդ գոտի է, կե խադի ինվորմացիա է, էվժի խադի է դնյայի է։ Ամբեջն կո մլետի մեի զիդի, չավա գելեք պրսա, դա այվի պրսի դաժի գելեքի պաժդամայ է։ Թայբետի հարգեմ նմուն եք բինն բերջայվ վերմանը շնգալ է, կու կայումի կրնաբիստի եքի դա, ույ դեմի կինգ է ինվորմացիա գելեք զուդ հատ է բելավ կրն, կու եքի գելեք կամերա է բուն ու վիդյո ու դիման գրտբուն ժը վերման է։ Լպշտի պենց սալա ժը վերման է նահակա արգե վիդյոքի լազմ բե կու եմ բբինն, կի դերու է բասա շենգալ է բեկրն յան բույարն շենգալ է նիշան բկ է եմ է ռոժավա բգերն սեր ռուպել են ինտերնետ է։ Չարահուսան է չմկի թնե արշիվ էքի թեմամի, կի դերու էքի այու համու վիդյո ու դիմեն են կու խայում մուն է սեր է իզյա ու բույարն կու դեր բազ բուն է բենետ կոմ կրն։ Սերվի եքի մե պրոջե եկի անի պեշ, պրոջե արշիվ այդյա զնդի սեր ռուպելա յուտուբ է, յանի պրոջե եկի դերի ամե կոմ կան այվ վիդյո են գրինք ու վիդյո են բույար են դերբազբույի սեր այդյա, ջիկի կոմ կան կո հար այդի հարգետ խազը այվ վիդյո անա դեսխը, դկարե դերբազի սեր ռուպելա մեպը ու ռուպել դա բբին է։ Շվայժի թենետը խաստն կո պշտկրիա վի պրոյեկտի բկան, զեդեբն սեր ռուպելա մե, վկրի խաբ նիվսն կամենտարյա դա, Ուսաժի հարգե վիդյո են կևնար, վիդյո են գրինք ճանվե հենը, պշինը նմերը կոյամջի բկարբն սեր ռուպելախա պարևե բկան։